Հարգելի քաղաքացիներ, հարգելի ազգային ժողով, նախ մինչև անցնելը բուն թեմային ելույթի կցանկանայի ես էլ անդրադառնայի այն իրադարձություններին, որոնք տեղի են ունենում Տավուշում, սա ակնհայտորեն ցույց է տալիս, որ Ադրբեջանը որերորդ անգամ վերահաստատեց իր հակահայկական, ես կանվանեմ հակամարտկային կեցվածքը։ Բոլոր փորձերը մեր կողմից խոսել իրենց հետ ինչ-որ քաղաքակիրթ լեզվով վաղ-թե-ուշ բերում են մի շատ կարևոր հետևությանը։ Յուրաքանչյուր այսպես կոչված խաղաղասիրական կամ, չգիտեմ, բարի sense նպատակով խաղաղասիրական գործողություն կամ արտահայտություն իրանց կողմից ընկալվում է որպես թուլություն եւ ազդակ, որ մեզ կարելի է կրկին անգամ հարվածել։ Իհարկե, ներողություն եմ խնդրում կոպիտ բառի համար, այս երկու օրվա ընթացքում իրենք բավականին լուրջ մռութներին ստացան, բայց սա բավական չէ։ Համոզված եմ, որ հայկական կողմի պատասխանը յուրաքանչյուր դեպքում պետք է լինի կոշտ եւ ինչու ոչ անհամաչափ, որովհետեւ ուրիշ լեզու Ադրբեջանը չի հասկանում։ Շատ պարզ պատճառով նա միտված չէ եւ նպատակ չունի լուծել հարցերը քաղաքակիրթ մեր հետ հարցերը քաղաքակիրթ եղանակով։ Ինչևից անցնեմ բուն իմ ելույթին, տեղեկացնեմ, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ներկայացնում է որոշման նախագիծ, որով նախատեսվում է չեղյալ հայտարարել Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի համար 298N որոշման հավելվածի 4-րդ գլխով սահմանված հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումները եւ արգելքները։ Նախ նշեմ, որ այս փաստաթղթի շուրջ մենք աշխատել ենք մեր արտախորհրդանային գործընկերների հետ, հայրենի կուսակցության հետ, դաշնակցության հետ եւ սա ըստ էության այդ քննարկումների փաստաթուղթ այդ քննարկումների հետևանքով է, այո, քննարկումների ժամանակ ենք մենք մշակել։ ՀՀ ազգային ժողովը, հիմա ես հիմնավորումները ներկայացնեմ։ ՀՀ ազգային ժողովը ՀՀ սահմանադրությամբ 120-րդ հոդվածի 3-րդ ազգային ժողովի կանոնակարգ ՀՀ սահմանադրական օրենքի 107-րդ հոդվածով եւ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված կարգով կարող է չեղյալ հայտարարել արտակարգ դրության իրավական ռեժիմով նախատեսված միջոցառումների իրականացումը։ Սույն նախագծով առաջարկում է հանել հավաքների եւ այլ հանրային միջոցառումների իրականացման արգելքը, քանի որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ներկայումս զրկված է արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշման մեջ փոփոխություններ կատարելու հնարավորությունից, այդ իսկ պատճառով առաջարկ է արվում չեղարկել դրանցում արկա միջոցառումներից մի քանիսը, ինչի արդյունքում իրավական ակտ ընդունելու հնարավորություն ունեցող սուբյեկտները իրավասու կլինեն ընդունելու նոր որոշումներ, որոնք իրականացվեն սույն որոշման մեջ արկա իրավական խնդիրները հաշվի առնելով։ Այսպես, սույն որոշման նախագծով առաջարկում է, որպեսզի հանվեն առհասարակ հավաքներ եւ այլ հանրային միջոցառումներ իրականացնելու հետ կապված արգելքները, քանի որ Սահմանադրության առաջին հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է։ Այս հոդվածում ամրագրված է Հայաստանի Հանրապետության էությունը, այն է Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, որի պարագայում հանրային իշխանության մարմինները իրենց գործունեության ընթացքում պետք է ղեկավարվեն միայն այնպիսի օրենքներով, որոնք ճշգրտորեն համապատասխանում են իրավունքի գերակայության սկզբունքին։ Ըստ այդմ էլ օրենքների եւ վավերացված միջազգային պայմանագրերի հակասության դեպքում պետք է կիրառվեն վավերացված միջազգային պայմանագրերը։ Իրավական պետության սկզբունքից բխում է նաև, որ մարդու իրավունքների եւ ազատությունների հիմնական իրավունքների եւ ազատությունների վերաբերյալ Սահմանադրությունում ամրագրված դրույթները մեկնաբանելիս հաշվի է առնվում Հայաստանի Հանրապետության վավերացված մարդու իրավունքների վերաբերյալ միջազգային պայմանագրերի հիման վրա գործող մարմինների պրակտիկան, ինչպես նաև դրանց սահմանափակումների
սահմանափակումները պետք է լինեն իրավունքի գերակայության հիմքով, թեև Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 76-րդ հոդվածը ընձեռնում է հնարավորություն օրենքով սահմանված կարգով եւ բացառապես համաչափությամբ սկզբունքին համաուն ժամանակավորապես կասեցնել կամ լրացուցիչ սահմանափակել հավաքների ազատությունը, սակայն որևէ առանց ողջամիտ ու համաչափ չափանիշների դրանց առհասարակ արգելքը, ինչը արտացոլվել է սույն որոշման մեջ, անխուսափելի առաջացնում է խորը հակասություն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին հոդվածի հետ, քանզի իրավական եւ ժողովրդավարական բնույթ ունեցող պետությունում սոսկ համաճարակի տարածման կանխելու վերացական պատճառաբանությամբ հավաքների ազատության ամբողջական արգելք չի կարող կիրառվել։ Արդեն իսկ առկա է տարբեր երկրներում իրավական պրակտիկայի նախադեպեր, որոնց համաձայն կանխարգելիչ եւ պաշտպանիչ միջոցների պահպանության պայմաններում հավաքների ազատությունը ամբողջովին չի սահմանափակվում։ Ֆրանսիայի պետական խորհրդի դատարանը բողոքի հիման վրա 2020 թվականի հունիսի 12-ին թիվ 440846, 440856 եւ 441015 որոշումներով արձանագրել է, որ եթե պահպանվում են առողջապահության ոլորտում լիազոր մարմնի կողմից ներկայացվող կանխարգելիչ միջոցառումները, ինչպիսին են օրինակ դիմակ կրելը կամ սոցիալական հեռավորության պահպանումը, ապա հավաքների ազատությունը չի կարող սահմանափակվել, եթե հավաքի մասնակիցների թիվը չի գերազանցում 5000-ը։ Գերմանիայի սահմանադրական դատարանը 1603-20 թվականին կայացրել է նույնաբովանդակ որոշում, որով ոչ բոլոր հավաքներն են ենթակա սահմանափակման կամ կասեցման, ընդգծելով, որ կանխարգելիչ միջոցառումներով դիմակի առկայություն եւ սոցիալական հեռավորության պահպանման դեպքում սահմանված պայմանների դեպքում հավաքների ազատությունը չպետք է սահմանափակվի։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ հոդվածի առաջին մասի համաձայն Սահմանադրությունը ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Սահմանադրության 6-րդ հոդվածի առաջին մասը հստակ ամրագրում է, որ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները ու պաշտոնատար անձինք իրավասու են կատարելու միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքով։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 76-րդ հոդվածին համաձայն արտակարգ կամ ռազմական դրության ժամանակ մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքները եւ ազատությունները բացառությամբ սահմանադրությամբ մի քանի հոդվածների կարող են օրենքով սահմանված կարգով ժամանակավորապես կասեցվել կամ լրացուցիչ սահմանափակումների ենթարկվել միայն այնքանով, որքանով դա պահանջում է իրավիճակը արտակարգ կամ ռազմական դրության ժամանակ պարտավորություններից շեղվելու վերաբերյալ ստանձնված միջազգային պարտավորությունների շրջանակներում։ Այսպիսով, սահմանադիրի կողմից հստակ ամրագրվում է, որ արտակարգ դրության ժամանակ որոշակի իրավունքներ եւ ազատություններ, այդ թվում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 44-րդ հոդվածով նախատեսված հավաքների ազատությունը կարող են միայն կասեցվել կամ ենթարկվել լրացուցիչ սահմանափակումների, այլ ոչ թե արգելվել։ Հավաքները արգելելու լիազորություն կառավարությունը տրված է արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետով։ Տվյալ դեպքում նորմատիվ իրավական ակտում որևէ տարբերակում չի նախատեսվել արգելել, կասեցնել եւ սահմանափակել իրավական եզրույթների միջև, ինչի արդյունքում դրանք անհիմն նույնացվել են։ Մասնավորապես, կասեցում եզրույթը օգտագործելիս սահմանադիրը նկատի ունի արտակարգ դրության հայտարարելուց առաջ առկա հավաքների դադարեցնելու, իսկ հետագայում դրանց անցկացման նկատմամբ բացառապես սահմանափակումների իրականացնելու համաչափ անհրաժեշտությունը։ Հատկանշական է, որ նույն հավելվածի 17-րդ հոդվածի կետը թույլատրում է հանրային միջոցառումների իրականացումը, եթե դրանք չեն գերազանցում 20-16-03-20 թվականի դրությամբ, իսկ 14-20 թվականի դրությամբ 5 մասնակիցը։
Հավաքը որպես առանցքային նշանակություն ունեցող քաղաքական հիմնական ազատություն նույնպես հանդիսանում է հանրային միջոցառում, մինչդեռ այն արգելվել է ընդհանրապես եւ անգամ անձանց որևէ նվազագույն քանակ սահմանված չէ։ Փաստորեն նախապատվություն է տրվել ոչ թե համաճարակային անվտանգության կանոնների պահպանմանը, այլ հակահամաճարակային պայքարի պատրվակով իսպառ արգելվել են քաղաքական հանրային միջոցառումներ։ Ընդ որում ավելի քան ակնհայտ է, որ հանրային միջոցառումները անկախ դրանց քաղաքական կամ ապաքաղաքական լինելուց կարող են ունենալ միևնույն հանրային վտանգավորությունը, վարակիչ հիվանդությունը տարածելու տեսանկյունից, եթե չեն պահպանվում անհրաժեշտ կանոնները։ Կարող ենք համարում նաև նշել, որ Վենետիկի հանձնաժողովը 1/0/2014 թվականի իր կողմից տրված խորհրդատվական կարծիքի մեջ հստակ ամրագրել է, որ ներպետական օրենսդրությամբ հստակ պետք է նախատեսվեն հավաքների ազատության իրավունքի ղեկավար սկզբունքները, որոնցից հատկապես առանձնացվում են հավաքները իրականացման թույլատրելիության կանխավարկածը, խաղաղ հավաքների պաշտպանելու պետության պարտականությունը եւ համաչափությունը։ Կներեք 30 վայրկյան։ Այո, 30 վայրկյան ավարտում եմ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Աշույան ընդդեմ Հայաստանի գործի 17/07/2008 թվականի վճռով արձանագրել է, որ հավաքների ազատության իրավունքները ժողովրդական հասարակությունում հիմնարար իրավունք են։ Կառավարության որոշման մեջ առկա են մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների մի շարք էական սահմանափակումներ, որոնք կատարվել են առանց հիմնավորման, ինչն էլ հակասում է ՀՀ սահմանադրության 79-րդ հոդվածին, ինչպես նաեւ ԵԽ նախարարների կոմիտե 2004 թվականի դեկտեմբերի 15 թիվ 2004 թվականի 20 բանաձևի 34-րդ կետով ամրագրված նորմին։ Սույն նախագիծը ուղղված է Հայաստանի Հանրապետությունում հայտարարված արտակարգ դրության ժամանակ մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների պաշտպանության եւ լիարժեք երաշխավորումը հաշվի առնելով նաեւ համաշխարհային առողջապահական պանդեմիան եւ դրա կանխարգելման կարեւորությունը։ Շնորհակալություն։